Բարձր սարգելի գործընկերներ, այսօր նորապապանի մամուլի սրահի հյուրերն է Սփյուռքահայ գործիչ, գործարար, ռեժիսոր Հովհաննես Ստեփանյանը, որը Հայաստանում բնակություն է հաստատել 1985 թվականից, եւ մեր բանախոսների մեջ կա նաեւ Գեղար Ստեղ ծրագրի կազմակերպչական գծով տնօրեն Տիգրան Եղոյանը։ Թեման, որի պետք է անդրադառնան մեր բանախոսները, վերաբերվում է նրան, որ մեր հյուրին, Սփյուռքից եկած մեր հյուրին խոչընդոտում են այստեղ Հայաստանում ինչ-որ գործարարություն իրականացնելու համար։ Դուք մասնագիտությամբ հաստորեն պարոն Ստեփանյան ռեժիսոր եք, եւ ինչ եք որոշել Հայաստանում անել, որը ձեզ հնարավորություն չեն տալիս, թույլ չեն տալիս, կամ ինչ խոչընդոտների եք դուք հանդիպում փոխանակ ձեր իրական գործունեության զբաղվելու համար։ Մի փոքր նախաբանով ներկայացրեք պատմությունը, հետո լրագրողները հարցեր կունենան, ընթացքում հարցերը կուղղեն։ Շնորհակալություն։ Ուրեմն, ռեժիսոր եմ մասնագիտությամբ, այսօր վիճակը ընդհանուր ավելի ընդհանրական ներկայացնեմ։ Ուրեմն, եթե այսօր սովորական հանդիսատեսը քաղաքացին, գյուղացին չի գարոտադրոն կար, ուրեմն դա չի նշանակում, որ ես անձնավես ասելիք չունեմ, ուրեմն ես գնում եմ գյուղ, այնտեղ իրեն ասելու այնինչ, որ պետք է, շփումը գնում է դեպի գյուղ, դրա համար ինչ տեղի ունեցավ, ուրեմն մի քանի դարաճ ստեղծեցի, կամաց-կամաց սկսեց կոյանալ մի գյուղական, անասնապահական, ասենք, դնդեսություն, որ պայմանականորեն կոչվում է զակի, նշանակում է զբոսաշրջություն, գյուղադիպ, ավանդական գյուղադիպ ինքնապահ համայնքում։ Սա պայմանական անվանում է, ինքը ունի մի քանի դարազված մի քանի մարզերում, Արագածոտնի մարզ, Քեղարքունիքի մարզ, Գոդայքի մարզ և Վայոցցորի մարզ, մեղվաբահություն, ոչխարաբուծություն, այզաբուծություն, չայլամաբուծություն, կոմեշաբուծություն, այս ամբողջը ներառվում է ծրագրի մեջ, որտեղ աշխատում են ընտանիքներ, հատկապես երիտասարդ ընտանիքներ, նրանով ապահովում են իրենց ապրուստը, մնում են գյուղում, և նույն ժամանակի ընթացքին ընդունում են զբոսաշրջիկներ, որոնք գալիս են վայելելու այդ արդար սնունդը, որ ծնվում է տնտեսության շնորհիվ, և զբոսաշրջիկը արդար սնունդ է ստանում գյուղադիպ համայնքում, այստեղ գեղձ այդ բանը չկա, որ զբոսաշրջիկը գնա իբրև գյուղադիպ մի տարածք, որտեղ այն մատուցողը լինի քաղաքից մի աղջիկ, որտեղ որ նույնիսկ չի մանալ ոնց են գտում, բաները ոնց են սարքում և ոնց են մատուցում, չէ, այդ ամբողջը մենք բացառում ենք, ստեղծում ենք մի գյուղական համայնք փոքր, որտեղ այդ ամբողջը իսկապես տեսնում են, վայելում են, և նպատակը նա էր, որ և է նպատակը, և աշխատում ենք դրա համար, յուրաքանչյուր մարզում նայած որ գյուղատնտեսական ոլորտը ավելի ծերնդու է, օրինակի համար Արագածոտնի մարզում հիմնականում հացահատիկներն են, մեղվաբուծությունը անասնապահության մեկ ոլորտը, ասենք հիմնականում Վայոցցորում է, Բտղադու այգիները Գոդայքի մարզում, ուրեմն յուրաքանչյուր մարզ այնինչ որ ավելի բնորոշ է այդ տարածաշրջանին, դա ինք ասենք վերականգնում, նաև հատուկ նպատակը վերականգնելու ավանդական միջոցները, սկսած անասնատեսակից մինչև հասնելով բան, ասենք բնամթերքի կայացում, ասենք բանիրը, օրինակի համար լինում է բազալտե քարերի մեջ, այնինչ որ ժամանակի սարերում արեր են, և այդ ընթացքին նաև օգտագործում ենք խոդապույսեր, որ յուրաքանչյուր ժամանակաշրջան, քառնանը սկիզբ, եթե սխտորուկ է աճում, ուրեմն սխտորուկն ենք օգտագործում, նաև անասունների բուժման համար հիմնականում հենվում ենք խոդապույսերի վրա բուժման համար, չենք ժխտում, չենք մերժում նորարությունը,
Բայց եթե կա ավանդական միջոցը, ուրեմն հենվում ենք ավանդական միջոցի վրա։ Սա ընդհանուր ծրագիրը։ Պարոն Ստեփանյան, այսպեսի մի հարց, փաստորեն դուք նախատեսել եք Հայաստանի մարզերում, դուք շրջագայում եք, ուսումնասիրություն եք կատարում, դուք եք անում այդ ամենը, թե ինչ-որ համագործակցում եք մարզային, ինչ-որ համայնքային… Բացարձակ, ես 85 թվականից Հայաստանում եմ, ես իմ ժամանակ ավելի շատ անցկացրել եմ Սարերում, բավական լավ գիտեմ Հայաստանը, բնաշխարը, ինչպես նաև մշակույթը, այսինքն ժառանգական… Դուք ուսումնասիրում եք, դուք ինքները ձեռնարկում եք, իսկ համայնքը ձեզ աջակցում է։ Համայնքը շատ լայն հասկացողություն է, եթե խոսքը գյուղացին… Բնակչությունը գյուղացին պատրաստ է ձեզ։ Միշտ պատրաստ է, գյուղացին միշտ պատրաստ է։ Իսկ որտեղ եք արդեն հանդիպում դուք այդ խոչընդոտներին։ Ուրեմն, դժբախտաբար այսօր ոյ մեկ քայլ, որ ձեռնարկում ենք Հայաստանի պայմաններում, ավելի շատ ոչ թե գործարարությամբ ենք զբաղվում, այսինքն դժվարա լինում արարելու պրոցեսը, ավելի շատ մենք խոչընդոտներ ենք հաղթահարում։ Դա լինում է հաջախ, մեղմ ասենք, եթե ոչ ծրագրավորված, բայց նաև լինում են դեպքերը, որ հստակ ծրագրված է։ Դուք կարող եք պատմել ձեզ հետ կապված, ինչպես է եղել, որ ուզել եք գործ ինչ-որ ձեռնարկել և այդ կապակցությամբ ձեզ ինչ-որ խոչընդոտները եղել է, որպեսզի լրագրողների համար պատմեք։ Հիմա մեկ օրինակ դամ, ինչ-որ կապված է Բեցի հետ, պարսավոր էլեկտրոց անցեր, հա։ Ուրեմն, ունենք մեր տարածքը Շատին համայնքում, երկար տարիներով ուսումնասիրությունից հետո գտել եմ մի անգյուն ինձ համար, որտեղ շատ գեղեցիկ քեդի մոտից անցնող և կանաչ տարածք, որտեղից հետո կոմը և դրանից հետո բարձանում է դեպի արոտավայր։ Բեցը որոշեց 200 մետր, այսինքն քերագաշահ որպես ինձնից վերցրեցին, որ ես պետք է օտարեմ 200 մետր քառակուսի, քերագաշահ է, այնտեղ ոչ մի խտիր չկա։ Դրանից հետո ճանապարհներ բացելու համար 200 մետրին հասնելու իմ տարածքի մեջ, առանց ինձնից ոյ մեկ համացանություն ստանալու, ավերեցին ամբողջ լանջը, որից հետո հիմա իմ անասունը կոմից դուրս գալով չի կարող գնալ արոտավայր։ Հիմա հնարավոր էր գործի ընթացքին ոյ մեկ բան կատարվեր, հասկանալի է, դրանից հետո թիմել ենք որպեսի մաքրեն և վերեն ինչ-որ չապով այն դիսկի, որ կարողանա անասունը անցնել, ամենասարսափելին այն էր, մի ներգայացուցիչներից մեկը, և որ նույնիսկ եկավ Շատին մեր տարածքը, որտեղ որ այդ ամբողջը տեղի ունեն տեսնելու, հայտարարեց բարին հստակ շատ բարձ, ասեց սա քերագաշահ է, մենք ոտնահարելով կգնանք և թկած ունենք ցանկացածի վրա, դու անհատ ես, մենք պետություն։ Հիմա դուրս է գալիս, որ նույն կառավարությունը, որ հայտարարում է, որ գյուղատնտեսությունը նույնպես քերագաշահ է, ես չեմ ուզում ընդհանրապես կառավարության կամ պետության վերակրել այդպիսի վերաբերմում, բայց պետական կամ ոչ պետական Բեցի ներկայացուցիչը ինք իրեն համարում է ավելի բարձր, կան ցանկացած այլ մարդու և ինքը ուզում է ոտնահարել և ոտնահարում է ցանկացածի իրավունքը և լկտիորեն դա հայտարարում է։ Բացի դրանից, վերջում հեռուստատեսություններից մեկի ժամանակ, որ տեղի ունեցավ հարցազրույց, ինք հայտարարեց, որ պետությունը վճարել է Հովհաննես Ստեփանյանին վնասների համար։ Հատուցում է։ Բացարձակ սուտ, բացարձակ սուտ։ Հիմա դեսեք ինչ է կատարվում, ուրեմն մենք մեր ամբողջ գործը պետք է թողենք, հա, գյուղատնտեսական և մնացած աշխատանքները և սպառվենք այն բանով դատիտանք, որ արել ենք, չէ, և հերթականությամբ դերենք կործակետ և մնացած և ամբողջը թողնենք, նաև հիմա այսօրը մեր կատարածը այն է, որ մենք թողել ենք մեր գործը, երկուսով եկել ենք և սպառվում ենք մեր իրավունքները պաշտպանելով։ Սա պետական չինովնիկի կատարած ոտնցուկությունների հետևանքն է, որը հստակ դժվարություններ առաջացնում։ Մեկ ուրիշ խնդիր, ուրեմն, գա այնտեղ նաև կոմեշապուզություն, նաև զբոսաշրջության համար որոշել ենք չրաղաց կառուցել, դրա համար հստակ գարած ենք ընտրել քեդի գողքը, որպեսի օգտվենք այդ քեդի չուրից, որպեսի չրաղաց աշխատի։ Հիմա այդ քեդը դարձել են ամեն մի հատ փոքր առու,
Շատին գիրգերի, Երեգիսի գիրճից եկող քեդի մասին է խոսքը։ Հիմա մենք հարց ենք բարձրացնում, բարեկամ, մենք չուր պետք ունենք, Պոմեշը չուր պետք ունի, Չրաղացը չուր պետք ունի, չէ՞, դուրս է գալիս, որ դրանց մեծ մասը սեփականաբերերը կարող է ուրիշների անվանդակ գրված լինեն, մենք դա իմ խնդիրը չի, բարձվում է պետական պաշտոնյաներ են, եւ դուրս է գալիս, որ դու գրվես պետության կամ կառավարության կամ չգիտեմ պետական պաշտոնյաների դեմ, դա մեր խնդիրը չի, եւ այստեղ ամենա մեծ դժբախտությունը որն է, եւ որ հարցը ես բարձրացնում, բնապահպանության նախարարություն դու մենակ ես մնում, այն գործը որ իրենց ն անել, դուք այդ որ դիմել եք բնապահպանության նախարարություն եւ գրավոր դիմումներ եւ պատասխանները ստացել եք, չենք ստացել, չեք ստացել, իսկ ինչքան ժամանակ է որ այդ դիմումները ստացել եք, այդ ուրեմն ամսի 17-ին էր, ինչքան հիշում եմ, հուլիսի, այո, որ միջի մա պետք է պատասխանդված լինեին, եւ ավելի սարսափելի նաեւ որ երեկի որ ոչ աշխատանքային օր էր, հա, աշխատանքային օր, ոչ աշխատանքային օր հայտարարված չի եղել, չէ, աշխատանքային օր, լավ, թե գուզ աշխատանքային օր, հերախոսով ես եմ թիմումը դրվել, քրավոր, որ հերախոսով ոչ թե ինձ են թիմում, այլ զանգում են ինքնուրույն գործընկերոջ եւ խոսում են իր հետ, որպեսի հետաձգվի մեր բողոքը ընդեմ դրա, հիմա մնացածի նախարարը ասում է գտնվում արձակուրդում, ավելի լավ կլինի որ սպասենք աշնանը, ձեզ ներկայացնենք հետո, հա, դուք ներկայացնեք, Տիգրան Եղոյան, Գեղաստեղ, ծրագրի կազմակերպչական գծով տնօրեն։ Ուրեմն զանգահարեց բնապահպանության նախարարության, կարծեմ, լրատվականի ղեկավարը և տեղեկացրեց, որ խնդրում ենք ոչ մի լրատվություն, խնդրում ենք որևիցե քայլ ձեռնարկեք, պատճառներից մեկը այն է, որ նախարարը տեղում չէ, այսինքն նախարարը գտնվում է արձակուրդում, եթե նախարարը, մեր հարգարժան բնապահպանության նախարարը գտնվում է արձակուրդում, ուրեմն այդ նախարարությունը չի աշխատում, գտնվում է անգործ վիճակում, հասկացանք, հիմա գյուղատնտեսության նախարարը, մեր հարգարժան Իգնատնի Առաքելյանը, որը բացահայտ կարող եմ հայտարարել, որ գյուղատնտեսական ոլորտներից ինքը ընդհանրապես տեղյակ չի, երեք օր առաջ, ուրեմն հրավիրած մամուլի ասուլիսում, ֆրանսական Սոդյալ ընկերության ներկայացուցիչների հետ համատեղ քննարկման ժամանակ ինքը հայտարարեց, որ մշակվել է մի ծրագիր, որտեղ փորձում են տեղական ուրեմն կենտանիներին արհեստական սերմնավորման պատճառով ստեղծեն ավելի արդյունավետ մեթոդներ եւ այլ եւ այլ, ուրեմն մենք հայտարարում ենք, որ մենք այդ ծրագրին ընդհանրապես չենք հավատում, որովհետև իրենք գնում են դրան, որովհետև Սոդյալ ընկերությունը ամենայն հարգանքով հողի հետ կապված է, հողի ծրագիրը, հողի հոտնա, մենք այդ ծրագիրը մի քանի տարի արդեն, շուրջ 4 տարի այդ ծրագիրը Հայաստանում իրականացրել ենք Վայոց ձորում եւ Գեղարքունիքի մարզում, հիմի որքանով են տեղյակ մեր հարգարժան իշխանավորները, պարոն վարչապետը, եթե գյուղատեսության նախարարի հրահանգով այդ ծրագիրը սկսվի իրագործել, ձեր գործը արդեն ոչ մենք այդ ծրագիրը իրականացրել ենք, արդյունքներից գոհ չեք եղել, մենք արդյունքներից գոհ ենք, մենք այսօր մեր տնտեսությունը, նախ նշեմ, որ միակ տնտեսությունն է, որ ունի սերտիֆիկատ իր առողջական կարգավիճակի մասին, այդ դուք ինչու եք դեմ, որ նախարարության միջոցով էլ այդ ծրագիրը, մենք դեմ չենք, մենք դեմ ենք նրան, որ մեր նախարարը երբ տարածաշրջան է այցելում, ինքը ընդհանրապես չի բարեհաճում հանդիպել գոնե որևիցե մի ֆերմերային տնտեսության հետ, հանդիպում է ինչ որ պետական գեներալների, սրբազանների, արհեստական ֆերմաների հետ, եւ այնտեղ ոչինչ, ոչ մի բան, մեր ծրագիրը, մենք ունենք անասնագրխականակ տեսականի, որ Հայաստանում այսօր բնաջնջման եզրին է գտնվում, մենք պահպանել ենք այդ գլխականը, եւ այսօր հստակ ես կարող եմ ասել, որ նույնիսկ Աշոտ Գրիգորյանը, կարծեմ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամ, թե ինչ հիմնադրամա, չգիտեմ, Աշոտ Գրիգորյանը հայտարարել է, որ 2016 թվականին անասնագրխականակի աճ կա Հայաստանում, այդպիսի բան գոյություն չունի, Վայոց ձորի եւ Գեղարքունիքի մարզում, որտեղ մենք հստակ ծրագիր ենք իրականացնում, այս պահին գտնվում է ծանր վիճակում, անասունը գտնվում է դաբախ տեսակի, ուրեմն հիվանդությամբ, բրոցիլոս տեսակի հիվանդությամբ, սուր վարակիչ հիվանդությունները, որ տեսչությունը, գյուղատնտեսության նախարարությունը ոչ մի քայլ չի ձեռնարկում այդ ուղղությամբ, մի բան ասեմ, տեսեք, հիմա կարող եք ասել ինչ կա ունես ամբողջ մեր հետ, երբ որ գյուղատնտեսության նախարարությունը եւ այն վարչություններ, որ պետք է սպառվեն,
ֆուղացու անասունի առողջության հարցով եւ որ ճիշտ ժամանակին այդ գործը չեն անում, այդ հիվանդությունը արդեն դառնում է համատարած եւ համաճարակ է դառնում բոլորի գլխին։ Ընդամենը կառնան, պետք է, չէ, դիկրան ավելի շատ ճիշտ կարող է դա բացատրել, պետք է ըստուկումներ ունեն լինեն որոշ տեսակի հիվանդությունների։ Դա չգիտեմ արել են թե ոչ, եւ հանգարց 3-4 ամիս հետո բարձվում է ամբողջ տարածաշրջանի գյուղացիների անասունների մեծ մասը, այդ հիվանդությամբ տարաբում է եւ պետք է վերացնեն անասունը։ Հիմա հարց է առաջանում, եթե իրենք իրենց գործը կատարած լինեին 4 ամիս առաջ, այդ գյուղացին այսօր այդ օրին չէր ընդունի։ Այսինքն դեղորայքի խնդիրն է, հա, եթե ժամանակին տրամադրած Դեսեք, ես երբեք չեմ ուզում նիտականացնել, բայց որպեսի պատկերացում ունենանք, ասեմ, այդ օրինակ այն ինչ որ դիկրանը բացադրում էր ծրագրի մասին, որը նախատեսում է կառավարությունը ինչ որ դուրսի աշխարհի մեկ ընկերության հետ իրականացնելու։ Հիմա մենք կատարել ենք այս 4-5 տարվա ընթացքում ուսումնասիրություններ դեղական անասունը, խառնուրդը, առավել նաև դուրսից բերված տեսականին, թե յուրաքանչյուրը ինչ արդյունավետություն է տալիս եւ ինչքան ավելի ծերունդու է նրա գատը, գատի քանակը, միսը եւ առողջական վիճակը։ Հիմա այս ամբողջը 4 տարվա ընթացքում մենք կատարել ենք, ուսումնասիրել ենք։ Սա, եթե պետական չափանիշներով նայենք, մեծ ներդրում է, բայց մենք կատարել ենք։ Հիմա դա ո՞նց եք հաշվում դուք։ Չէ, դրա համար դա գումար չի, դա աշխատանք է։ Ցանկացած գումար ինքը աշխատանք է, ցանկացած աշխատանք ինքը գումար է։ Այն քրդինքը, որ մենք տապում ենք, ինքը աշխատանք է, որը գումար է։ Ամեն դեպքում դուք հաշվարկելի կը գորուստներ չեք ունենալու, ունենալու եք ամեն դեպքում։ Գիտեք ինչ, գորուստը, այսպես է, եթե այսօր ունեմ, ենթադրենք 100 ոչխար, գյուղացին ուներ 50 ոչխար, իր ոչխարը վերացավ եւ հիվանդությունը անցնում է ինձ։ Մենք ինչ ունենք հիմա։ Լավ, ենթադրենք իմ առողջ իմ ոչխարը ամբողջությամբ 100% առողջ մնաց։ Այդ գյուղը, որտեղ որ ես գնացել եմ, հատուկ նպատակով, որ այդ մարդիկ նույնպես կարողանան առողջ ոչխար ունենալ եւ ամբողջությամբ ոչխարը վերանում է։ Ուրեմն ես պետք է լրեմ, որտեղ ինձ վնաս չի գալիս, ես չեմ հանդուրժում դա, ես չեմ ընդունում դա։ Անկախ դրանից, դա ինձ հարվածում է, թե ոչ, ինձ հարվածում է, որովհետև ես սիրում եմ այս երկիրը, ես եկել եմ այստեղ ապրում եմ, եւ եթե գյուղացին կամ քաղաքացին այստեղ չի կարող հանգիստ ապրել եւ գոյատևել, ուրեմն դա ինձ վնասում է։ Ճրաղացը փաստորեն կարողանում եք աշխատել։ Չէ, եթե ճուրջ, տեսեք, ես հիմա ճրաղացը պիտի սարքեմ։ Եթե ճուրջ կա, ես ինչի եմ սարքում ճրաղացը։ Ես նստա պիտի նեմ, որ այնտեղ ճուր գլինի երբևիցե, որտեղ դա հեգերն են սարքվել, հա, որու հետևանքով կետը դարձել արու։ Մենք ունենք այստեղ 1-2 նկար, կարող ենք կառնան, որ ցույց տամ, հա, եւ որ կառնան հերվից երևում է նույնիսկ կետը, հա։ Իսկ հիմա գողքը գնում ես, որպեսզի տեսնես առուն ինչպես է։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ վստահ լինեմ, ես չեմ հայտարարի, ես մասնակետ չեմ։ Ես հարցն եմ բարձրացնում, կետը չորացել է, մասնակետին կորզն է, պետություն ունի իր լծակները, նախարարությունները, նաև հասարակական կազմակերպություններ, որոնց կորզը դա է, գնան ուսումնասիրեն։ Ես հարցն եմ բարձրացնում որպես սովորական մարդու։ Մնացածը այսա, խնդրեմ, մի նկար, որտեղ կառնան բարձրից երևում է կետը։ Հա, այս տարվա նկար է։ Ուրեմն 4 մարզում Գեղարքունիք, Վայոցոր, Քասախ, Նայի նկարը, հա, բանի մյուսը կամերայի մեջ չենք տվել, դա կարող ենք հետո էլեկտրոնային նոնով ցեզ ցույց տալ, թե այսօր հենց երեկվա նկարվածն է, ինչպիսի վիճակ է կետում, եթե կետ կարելի է ասել, ես բացատրեմ, մենք ծրագիր ենք ներկայացրել հոմեշաբուզությամբ,
ծրագիրը ներկայացրել ենք մարզպետարանին, ծրագիրը ներկայացրել ենք կառավարությանը, արժանացել ուշադրության։ Հիմի գոմեշը առանց ջրի, դա նույնն է, ոնց որ ձուկը առանց ջրի։ Հիմի գետը դարձել է առվակ։ Ինչի է դարձել։ Ժողովրդի հետ երբ զրուցում է, ժողովրդն ասում է, որ այստեղ եղել է հիասքանչ կարմրախայտ, եղել են բեղլու տեսակիցուկ, որ ընդամենը հիմի գոյություն չունի։ Եվ սարսափելին այն է, որ ամռանը մինչև գեղարքունիք բարձրանալը մեկ անգամատես եղանք միանգամից ուրեմն ջրերի նստելուն և այդ ձկները, որ արդեն դուրս մնացին ջրից, այո, ու այդ շներին էին միայն կերաբաժին դառնում ու ագրավներին։ Ժողովրդն ըստ ժողովրդի ասելով մեր հարգարժան երկրի նախագահի եղբոր Գեսնա, Սրբազանի, հարգարժան գեներալների, որոնք այսօր արդեն գետը դարձրեցին առվակ և համայնքները նույնիսկ չեն կարողանում իրենց հողերը ողոքել։ Ես թողնում եմ համայնքների խնդիրը, որտեղ իրանց համայնքի ղեկավարը թող բարձրացնի, ես ներկայացնում եմ մեր ծրագիրը, որ այսօր մենք մեր այդ ծրագիրը չենք կարա իրականացնել։ Իրականացնել, այո, գոմեշապուծություն, ջրաղաց, ձորակի մոտ ուզում ենք գետի ափին կառուցել վերնատուն, որտեղ մեր նպատակն էր, որ մշակույթի գործիչներին հրավիրեինք տեղի երիտասարդների ժողովրդի հետ անմիջական կապ ունենար։ Ես մի թարմ օրինակ բերեմ Քասախում, որտեղ նույն այգի գործությամբ ենք փորձում զբաղվել և արդեն գործեր կան, իմ 3-րդ դասարանի աղջիկը ուրեմն բերել էի այնտեղ, ուրեմն հոպարը Սամվելը, գեղանկարիչ այնտեղ էր, ուրեմն շատ տպավորիչ մի նկար նկարեց երեխային և այդ նկարը երեխեն մինչև հիմի պահել է տունը։ Արդյունքում ուրեմն եղավ այն, որ երեխան ընդունվեց նկարչական և այսօր որոշակի հարցերի պատճառով երեխան դպրոցից դուրս մնաց։ Դուրս մնաց, որովհետև ուրեմն գալիս է միմիայն վերևից պետական ճնշումներ։ Նորից եմ կրկնում, ես խնդրում եմ բոլոր լրագրողներին, որ այս հատվածը գոնե չմոնտաժվի։ Դիմում եմ հանրապետության վարչապետին, դիմում եմ մեր հարգարժան նախարարներին, վերջ դրեք այս ազգակործան քաղաքականությունը։ Գնացել ենք Եղեգիսի Գյադիվագ կոչված տարածքում, հայտնաբերել ենք ուրեմն մի սամրկեցուցիչ իրավիճակ ենք ականատես եղել։ Գտել ենք 14-րդ դարի խաչքար, 14-րդ դարի խաչքար, անմիջապես ահազանգել ենք հուշարձաների պաշտպանության կոմիտե, որ հարգելիներս, մենք որպես հայ մարդ, որպես քրիստոնյա, մենք մեղսագից ենք, եթե չահազանգենք, չբարձրացնենք այս իրավիճակը։ Արեք տեսեք ինչ է կատարվում։ Մարդիկ հեկի համար, հեկի աշխատանքի արդյունքում խաչքարը դուրս եկել, դա հավասարավոր վաղն կարող է ինչ-որ մեր պապերի գերեզմանը քանդել, ինչ-որ հետ կարոցել։ Այո, անտարբերության։ Եվ ցավալին այն էր, որ եկել է իրենց Վայոց Զորի ուրեմն հուշարձաների կոմիտեի ներկայացուցիչ, զանգա տվել ինձ, ասում է, գիտեք ինչ կա, պարոն Եղոյան, ասում է, ճիշտ է, 14-րդ դարի է, բայց չենք կարող մենք հիմնավորել, որ հեկի աշխատանքա, բա ինչ է, ասում է, մելորացիա, մելորացիան ինչ բան է, հողն է, հողի շերտն է տեզում, դիմել ենք բնապահպանության նախարարությանը, ոչ մի արձագանք, նորից եմ կրկնում, դատարեցրեք այս այլանդակ իրավիճակը, որտեղ սա արդեն բերում է նրան, որ ժողովրդի մոտ կա հուսալեկություն, այո, հուսալեկություն, չորանում ամբողջ այգիները, չորանում է իրանց դաշտերը, մարդիկ չեն կարողա, անասուն արդեն դաբախ տեսակի հիվանդությունն անգետ, դա չորությունից է, կենտանները, վայրի այծերը, այսօր արդեն իջնում են, գետը ջուր չկա, վերջապես ով է սրա պատասխանը տալու։ Խաչքարը այս պահին գտնվում է Գյադիգվան կոչված տարածքում, ուրեմն մի մեղվապակա տարեց մեղվապա իր տան պատին դրված, ճիշտ ասած ուզում էինք տեղափոխել, բայց չեն կարող, որտեղ դա ընդունելի է։ Խաչքարը դրված է հենց հիմի ընդ է, հրավիրում եմ բոլոր շահագրգիռ կողմերին, բոլոր լրատվամիջոցներին, գնանք միասին, տեսեք 14-րդ դարի մի հիասքանչ խաչքար, որը կոտրվել է արդեն, արդյունքում այդ տեխնիկաների աշխատանքի։ Մարդիկ վախենում են, մարդկանց մոտ կա վախի մթնոլորտ, որովհետև նախագահի եղբայրն է, որովհետև դատախազա, չգիտեմ ինչ գրողի ցավա, չի կարել, ես արդեն ինչ անենք, վերջնա սա։ Ես մի այսպիսի հարց եմ, որ մարզում եք հատկապես խոչընդոտների հանդիպում, բոլոր մարզերում նմանատիպ են այդ դժվարությունները, թե… Ոչ, մենք առայժմ մեր հիմնական
դետրոնը, որ Վայոց ծորն է, որտեղ դետրոնացել ենք, մի կուց է նրա համար, որ այնտեղ շատ ավելի մեծ գործունեություն ունենք, ենք տարածում շատ ավելի մեծ են պրոբլեմները, բայց այսօր փաստայինը, որ հիմնականում Վայոց ծորում է. Գիտեք ինչ, կան խնդիրներ, որոնք տեխնիկական են, որոնք կարելի է լուծել. Մենք երբեք ոչ մեկին չենք պարտադրում մեր ծրագիրը, մենք մեր համար որոշել ենք, մենք մեր գործն ենք անում, բայց օրինակ նույն Գոդայքի մարզում ջուրը ուշ են տալիս, բայց դա ոչ թե մեզ անշուշտ շատ վատ է, որ ջուրը ուշ են տալիս, որովհետև քառնան սկիզբը շատ շուտ ջուր չլինի, մարդը չի կարող ծառատուն կանել։ Բարի Եղոյան, այսպեսի մի բան, մենք Վայոց ձորի հետ աշխատում ենք արդեն երկրորդ տարին է, այնտեղ կազմակերպում են էկո փառատոններ, երկրորդ տարին է այս տարի, եւ հասարակական կազմակերպություններ կան երիտասարդների նախաձեռնության, որոնք իրենք են զբաղվում հենց համայնքային զարգացման գործունեությամբ, այդ փառատոնի նպատակն է հենց ոլորտի գյուղատնտեսական։ Եղել է հնարավորություն նրանց հետ շփվելու, նրանց հետ հանդիպելու, գուցե համատեղ այս ծրագիրը կարողանանք իրականացնել։ Հաճելի կլինի, հատկապես եթե երիտասարդներ են, եւ եթե մի գյուղ են նախընտրում, այդ գյուղի շրջակայքում սկսում են, օրինակ այս տարի փառատոնի նպատակը գյուղի ճանապարհի, ասենք վերանորոգումներ, ասֆալտապատումներ, զբոսաշրջություն են այնտեղ զարգացնում։ Մի խոսքով կան հասարակական կազմակերպություններ, որ հենց այդ համայնքային խնդիրներով զբաղվում են։ Եթե նրանց հետ փորձեք ինչ-որ համագործակցել, կարող է հնարավորություն կլինի ձեր խնդիրները ավելի վերևներում արագ արձագանքեն կամ որտեղ նրանց արդեն այս տարի պատկան մարմիններն էին արդեն զբոսաշրջության գծով, ասենք նախարարության աշխատակիցները, մարզպետները։ Շատ լավ, եթե մենք ուղիղ դիմել ենք քեղի չորացման համար բնապահպանության նախարարին, այսինքն այդ հաստատ երիտասարդ տղերքը, որոնք տարբեր գործունեություն տարածում են, ինչքանով ավելի պիտակ օգնեն, միգուցե շատ ավելի օգնեն, այդ դեպքում արդեն դուրս է գալիս, որ պետությունը չի գործում։ Եթե ուղիղ դիմել ենք պետության, չէ՞, որ ասում ենք, այս խնդիրը կա։ Ասենք այդ խնդրի հետ կապված պետությանը, իսկ մնացած հարցերում, ընդհանրապես բոլոր հարցերում դիմում ենք միանգամից պատկան մարմիններին, որովհետև ոյ մեկ հաստատություն, ոյ մեկ կազմակերպություն, մենք կարող ենք ուսուսի տալ, փորձել նաև այն փոքր հարցերը, որ ոչ պետականը, մենք լուծենք իրենց։ Իսկ սա առաջի մամլո ասուլիսն է ձեր, առաջի անգամ է, որ մամուլի միջոցով փորձում եք այս հարցերը վերբարձրացնել, թե եղել են արդեն։ Եղել է, սա երկրորդ մամլո ասուլիսն է։ Առաջի ասուլիսից հետո ինչ-որ արձագանքներ։ Արձագանքները ընդհանրապես լինում են այնպես, որ փորձեք լրել, տեսնենք ինչ կարող ենք անել, այսինքն ժամանակ շահիլը բացարձակ մեր ընդհանրապես պետության օգտին չի, այսինքն ժամանակը ինչի վրա ենք շահում։ Եթե պետական պաշտոնյան այսօր իր փորձը չի անում և թողնում է դա, որտեղ արձագուրդի է կամ որովհետև, չգիտեմ, զոհանջի հիվանդ է կամ ոչ մեկ այլ պատճառով, դա չի կարող պետության համար կամ հասկապնակության համար հասկանալի լինի։ Ինքը կարող արձագուրդի գնա, դա չի նշանակում, որ նախարարությունը չի աշխատում։ Իսկ որ տարածքում կարող եք այդ ոմեշաբուծության գործունեությունը, եթե այդտեղ ջրի խնդիր ունենք, նախատեսել եք ինչ-որ այլ տարածք։ Չէ, մենք տարածքը չենք փոխում, եթե գա, ասենք, հստակ մի տեղ, որտեղ գիտենք, որ միրգը շատ համով կլինի, ես ինչու պետք է տարածքը փոխեմ, ընդհակառակը պիտի պայքարեմ ամեն կնով, մինչև հասնեմ այն բանին, որ այնտեղ ես ունենամ այն միրգը, որ ինձ պետք է, որովհետև դա ոչ թե, գիտեք ինչ, հենց Երևանից անմիջապես դուրս գալով է այդ տարածքը, նույն փողացիների հետ, որ խոսում ենք, նույն փողացիք ասում են, եթե ժամանակին այստեղ մի հատ ասեղ գցեիք երկնքից, կետ-կետին չէր հասնի մեր ծառերի դերևների վրա, հիմա եթե գաք այնտեղ, ման գաք, թե որտեղ ծառ կա, և ավելին ասեմ, մի շատ հետաքրքիր պատմություն, թե ինչու նաև որոշեցի հենց այնտեղ անպայման կատարել, մի քիչ կարող է զգացմունքային պատմություն լինի, բայց դա է, ուրեմն երբ որ այդ հողերի մի կտորից մի հատվածը վերցնում էի, մի քյուղացի, որ գողքը ծարեր ուներ, սկսեց պատմել, որ հարցնել, գիտես այս ովքեր են այս ծարերը դնգել, ասի չգիտեմ, քյուղացի երեկ, ասի չէ, ուրեմն այդ քյուղում եղել է քաղուտ, հա, բանդ, և այն ժամանակ նաև ոռոգման ջուրի հնարավորություն չի եղել, ուրեմն խնդիր է դրվել այդ բանդարգյալների վրա,
vor iren iurakan ciură garoganat zar dângel, iete zar garogat zar dângel, te țangațat sevo ciură hasănel, uremen ir jamanagiț pandargiali, jamanagiț ici nume, jamghediț gărjat vume. Imam be bat gherat snec, menk es ampoce în aravorut iunerov, ce cenc garoganum, en harțe luzel, urem pandargiali în jamanag luzumer, sa amote. Հիմա ես ինչի պետք է թողնեմ այդ տարածքը գտնամ ուրիշտեղ որտեղ էստեղ չի լինում ով ասում որ միստեղ որ գնամ նոր գնի մեզ չի լինել ունի խնդիրը Շարունակել աշխատել համոզել մարդկանց չի հուսահատվել եւ այսինքն հիմա եթե ողոգման ճյուրը չկա գողտից այլ միջոցով դա լուծել հիմա արից սոկտվելով Գիտեք ինչն է խնդիրը, արդյունք մեկ պետական պաշտոնյան կամ պետությունը ինչ է անում, դեսեք, հիմա վերջերս կառավարությունը որոշում է ընդունել, կամ չգիտեմ, եթե որոշում է, կամ խոսում է այն մասին, որ ողոգման համակարգը պետք է լինի գաթիլային, հա? Վարչապետի որոշումներ կամ այդ դրա մասին խոսում է։ Հիմա քանալից գալիս է ճյուրը, մեջը կա ամեն տեսակ գերդ, նաև մամուլը։ Չէ, որ լցված ու փակում է նույնիսկ բավական հաստապոր ասենք խողովակները։ Հիմա դառնան անհրաժեշտ է ֆիլտրներ։ Այդ ֆիլտրները ով է դնելու։ Պետությունը, համայնքը, թե ճյուրը հասնելու է մինչև փյուղացին, փյուղացին դնի ֆիլտրներ, որ 15 հատ զար չրի։ Գիտեք ինչ, հայտարարելը հենց այդպես կամ եթե մեկ խորհուրդ է տալիս վարչապետին, որ ողոգման համակարգը կատարեն գաթիլային, նախքան այդ հայտարարությունը անել մի հատ կոնե մի անգամ այդ մարդիկ իրենց գրասենյակից դուրս կան ու գոշիկները փոշոտեն, ես հաջող բոլորին եմ ասում, կոնե մի անգամ ձեր գոշիկները փոշոտեք, դուրս եկեք, գնացեք գյուղում, տեսեք ոնց կարելի է դա անել, դրանից հետո հայտարարեք։ Եթե ոչ, դադարեք ուսումնասիրություն մինչև վերջ, չի լինում, մի հայտարարեք, կամ մի սպարեք պետության հնարավորությունները։ Պարոն Ստեփանյան, փաստորեն տպավորությունը այնպիսին է, որ դուք Սփյուռքից եկել եք Հայաստանում, ուզում եք գործարարություն անել եւ ավելի սրտացավ եք, քան այն մարդիկ, ովքեր ապրում են։ Ես երբեք չեմ ուզենա այդ տեսակ հայտարարություն անել։ Հայտարարություն չենք անում, բայց այս մեր զրույցը կարծես թե թվում է ոլորտի բաստորը։ Ոչ, մի գուցե մարդիկ այստեղ մի քիչ շուտ հաջող ավելի շատ հանդիպելով այդ դժվարություններին ավելի շուտ են հիաստապվել։ Ես համոզված եմ, որ ինձնից շատ ավելի գարչած մարդիկ կան հողին, որ մի գուցե լրագյած դեռ շարունակում են իրենց գործունեությունը։ Բարձրապես ես որոշեցի աղմկել, որ դեռ ինչքան ժամանակ պիտի լուր կանգնենք, մտածենք թե հետո ինչ կլինի։ Դամ եթե այսօր տեսնում ենք մեր առաջ, ես 85 թվականից էստեղ եմ որպես ուսանողի, ես ժամանակին որ գայլում եմ երիտասարդական մետրոյի մոտից, այնտեղ դուք չեք կարող հանգիստ գայլել։ Մարդկանց կանակը սարսափելի շատ էր։ Այսօր հանգիստ գալով կետին բարգել 10 ժրոպե, մարդ չի կարող կողքիցը տանցնել, որտեվ դադարգություն է։ Երկիրը դադարգվում է։ Լավ, մինչև երբ ենք լռելու այս ամենի ինչի համար։ Ոչ, բոլորը սեփական տարածներ են։ Երկար ժամանակ քիչ-քիչ աշխատանքի հետևանքով նախ եւ առաջ քնել եմ հիմնականում սեփականից, հա, մարդիկ, որոնք վաճառել են, նույնիսկ ավելին ասեմ, երբ որ հաճախ քնում էի իրանցից, իրենց առաջարկում եմ, բարեկամ, արի մի ծախի, ես էս ունեմ, դու էլ գողքս ունես։ Միասին փորձենք այդ հարցը լուծել, գողողն էլ միասին զարգանա, մարդիկ հիաստապված են, չեն ուզում։ Ասում եմ, ես ավելի վեց ծախեմ, քան թե սկսեմ մտահոգվել այդ հարցով։ Իսկ անասնապեսակին գլխականակ, որ ինձ հին հայկական անասնագլխականակ ոչխարի տեսքով եւ այցերի, որոնք այսօր Հայաստանում իրոք հստակ կարող եմ ասել, որ երբեք չկան։ Եթե լինեն, կարելի է մատերի վրա հաշված։ Բայց դա ընդհանրապես մենք տեղյակ ենք բարեկ ուղղաթիռության նախարարությանը, որ այս տեսակ ընդհանուր մենք ունենք իրանց միևնույն այդ բանը չի հետաքրքրում։ Իսկ ինչ կտա այդ ոլորտի զարգացումը ձեզ եւ պետությանը։ Պետությանը եւ մեզ ինչ կտա։ Ուրեմն կառավարությունը այսօր առաջարկում է, որ մենք ամերիկական այցեր բահենք, որովհետեւ այդ այցերը տալիս են 5 լիտր կաթ։ Մեր տեղական այցերը տալիս են 2 լիտր կաթ։ Բայց դա այդպես չի։ Ամերիկան այցերը առանց քիմիայի Եվ առանց բացառումա, որ իրանք 5 լիտր տան եւ այդ այցերը 3 տարի հետո դրանք արդեն պիտանի չեն, նույնիսկ դրան միսամտերքն օգտագործելու։ Մենք այս պահին ունենք ամերիկյան մեկ տեսակի այց եւ մնացածը բոլորը տեղական։
Սա է տարբերությունը, որ մենք դեմ չենք որևիցե նորամուծության։ Ուղղակի կան հիվանդություններ, որ մենք ասենք ալպենիով տեսակի հիվանդ դեղ կա, որը թուրքական ցակում ունի, մենք առաջարկում ենք հարգարժան բարեկամներ, պատկան մարմիններ, կան հատուկ դեղաբույսեր, որ մեր սարերում կան, այդ դեղաբույսերով մենք փորձենք բուժել մեր անասունները։ Սա է այսինքն տեղական արտադրության։ Այո, այո, առանց այդ դեղորայքի։ Եվ ունենք այդ արդյունքները։ Նույնիսկ օֆիցիալ հայտարարում ենք, եթե Կասկածի տեղի տվող կա որոշ մասնագետներ կան, որոնք Կասկածի տեղի են տալիս, թողան մեր անասնագլխականակում կատարեն ստուգայց, ոնց որ կատարեցին ձմրանը, որ անթույլատրելի, որ եկան մարդիկ ստիպում էին, որ արյան անալիզ տան բրոցիլոզ տեսակի հիվանդության։ Պարոն, հաստատ դրսից ներմուծվող արտադրանքի փոխարեն, եթե այդ գումարները տրամադրեն ձեզ, օրինակ է համարում, դուք կկարողանաք հենց մեր տեղական արտադրությունը, մեր տեղական արտադրությունը, մեր տեղականով ավելի լավ արդյունք տալ։ Միանշանակ ավելի լավ արդյունք։ Ոչ միայն մենք, այլ ցանկացած գյուղացի, դա մեր յուրահատկությունը չէ, ցանկացած գյուղացի, մենք սովոր ենք գյուղացիների բնորոշ աշխարհին յուրահատուկ այդ անասուն, որ այդքան տարեր կար։ Իսկ միտումը որտու՞ չեն տալիս։ Եվ բացատրեմ միտումը, օրինակ տեսեք, մեղվաբուծությունը, մենք զբաղվում ենք նաև մեղվաբուծությամբ, այսօր մեղվաբուծական տարբեր գիտահետազոտական ինստիտուտներ կան, մասնագետներ կան, որոնք պնդում են միանշանակ սեմինարներ են անցկացնում մարզերում, որ շաքարով շաքարաջուր պետք է տան մեղվին, որ մեղուն ավելի լավ զարգանա։ Ես այդ մասնագետներին ուզում եմ հարց տալ, շաքարը ընդհանրապես երբանից է Հայաստան աշխարհը հասկացել։ Այո, մեղուն դեռ հազարավոր տարիներ մարդիկ պահել են, չի եղել այն ժամանակ շաքար, բա ոնց այդ մեղուն ապրել։ Նույն այդ բուժան դեղերը, որ կան, մենք առաջարկում ենք, այո, կան այսօր բույսեր, որոնք կարելի է օգտագործել նաև մեղվի համար, այդ իզը և այլ տեսակ հիվանդությունները վերացնելու նպատակով։ Գիտեք, եթե այսպես, եթե մեր մոտ առանցին անհատ չի աշխատում, ես դեմ եմ այդ երևույթին, մեր մոտ գալիս աշխատում ընտանիքը, որտեղ եթե որ ընտանիքով աշխատում, ինքը ավելի կարճած է լինում գործին և ինքը ավելի անգեղձ է լինում, բացի դրանից, եթե, օրինակ, ես… Նաև համայնքից, այն շուշտ դեղում մարդն է միշտ խրախուսվում, որ լինի, միշտ, դա բարձ է, ավելի հաջելի է, ավելի մոտ է, հիմա ես ձեզ մի բան, երևույթ ասեմ, որ վերջերս նկատեցի, ուրեմն Հայաստանում բավական շատ տարածված է հիմա չերմոցները, անցյալները տեսնում էին, այդ չերմոցներ նկարահանված լրատվությունը տալիս է, չերմոցների մեջ հիմնական աշխատում են կանայք, հա, դղամարդիկ չկան, ստիպված դղամարդը թողնում է, երգիր գնում է, հա, մի տեղ աշխատելու, ինչ ա դառնում, հետևությունները թողնում են ձեզ։ Ձեր նպատակը նաև այդ ընտանիքներին, այդ ընտանիքը պիտի աշխատի, ընտանիքը պիտի կայանա, եթե ընտանիքը չի կայանա գյուղում, այդ գյուղը չի ապրի։ Գիտեք ինչ, Աստված դա, որ մեր գործերը առաջ գնան և ամբողջ գյուղերը դառնան համայնքներ։ Եվ այդ տեսակ բոլորը ծրակիր ունեմ, այսինքն այս ծրակիրը, որ ասում ես երբեք, չեմ մտածում, որ դա իմ սեպականությունն է։ Քանի տարով եք նախատեսել այս գերազտող ծրակիրը։ Ես ընդհանրապես որպես հումոր դիկրանը, որ ասում է լավ երբ կավարտեն, ես ասում եմ, եթե հաջորդ երեք սերունդները նույնպես այս գործը չի շարունակեն, նշանակեն մենք ցախողվել ենք մեր գործի մեջ, այսինքն չի կարող գործը սկսել, ես բոլորին հաճախ հարց եմ տալիս, մեզնից ո՞ր է մեկը, որ գնացել է սովորելու, քանի տարի է սովորել, առնվազն 5 տարի, քանի տարի է աշխատել միջև, ուրեմն եթե գյուղատնտեսական ծրագիր ենք անում, չի կարող 3 կամ 5 տարվա ընթացքին լինել, դա երկարաշունչ աշխատանք պիտի լինի և հարատև քրտինք տապելով աշխատանք։ Իսկ այս դժվարությունները հնարավոր է ձեզ… Հիմի բարձրավոլտին հազար անգամ ներություն եմ, բարձրավոլտի կատարած աշխատանքը, որ կա, ախնդրեմ, հիմի 2 ամիս հետո մեր անասնագլխականակը սարից իջնելու է, իջնելու է և ետ 2 ընտանիքները… Քանի գլխականակի մասին է խոսքը… Մոտավորապես 400 գլուխ, այո, և նաև խոշոր եղջրավոր անասուններ իջնելու են սարից ցած։ Հիմի մենք այս քարաբեկորներից ոնց ենք մեր անասունները տեղաշարժ անելու։
Tani dran hasman mitum uni, ayo. Mi angakh dranits nayev es garova mertsave lini, che yes chem uzum mertsave mian lini. Mek urish ban em ts'es ts'uis talis. Tesek. Uremen garutselen henasuni hamar himkere, ha? Uremen henasuni himke vor drelen, esteg yerevum e himke, ha? Uremen tesek es himki tag e petki betonia inchvor ban garuts liner, vor bernel et himke. Hogov zepelen entamena. Esor pyugherum nuynisk voy megi irkom nuynisk sens chi sarki. Isk est irents masnaketneri sa petke nakhadesvaz linar arnvazen 50 darva hamar. Sa irents haytararutyun e. Hima inch gabun ints mers het. Sa ughir gantnaz mer komi vereve. Yete inim klkhin e ngelo. Hima mez asumen lav, yete vnase chi ga meng chen karog dra masin khosel. Ureme inch spaseng es mer klkhin angni nor dra masin khoseng. Yegek veratsrek yegpair. Yev chem uzum entaratsnel. Mikutse sa ampoch vorde vor ireng drel en henasuner nmanadiv e, bats da ink gorze chi. Tog ireng gna masnaketneres luken, bats hents mer komi vereve ais garka vichagum e. Bats i dranits khntrem aveli khegetsik mi tesaran. Him կտրված է դագից սահքը սկսել արդեն սողանք է հա ընդամենը 50 մետր հեռավորությամբ քոքի կացարանն է որ այդ ընտանիքներ են ապրում մեկ ամս եկան երեխայի հետ եկան սողանքը վերացնելու եւ ինչ արեցին հրաշալի կոր շատ արագ փողը լցրեցին ճեղքի մեջ բրձավ սողանքը սա է իրականությունը հիմա ինչ անենք լրենք Քանի որ իմ անասնապահության կամ զբոսաշրջության կամ միսի գապված չի, գապված է, ամբողջ իրար հետ է գապված։ Գիտեք, ես չեմ ուզում ընտարածնել բերություն, ես միշտ շեշտում եմ մի բան։ Պետական, ասենք, չինովնիկը, որը նստած է տվյալ պաշտոնին, ինքը իր կրբանը համարում է քերակա շահ, դրանով վնասում է և պետության, և մնացած իր չորս կողմի ժողովրդին։ Սա է իրականությունը։ Պետությունը ինչ եւ պետությունը նաեւ ես եմ, պետությունը բանական է, պետությունը դուք եք, ինչ կա գոնե պետությունը ես ամեն ինչ եմ։ Այնտեղ նստել է մի մարդ, որ ասում է պետական քերակա շահ ու ինքը հավանաբար ուտում է այդ գումարները եւ ես գարկավիճակում է թողնում ամեն ինչ։ Սա պետության հետ կապ չունի։ Հիմա բնապահպանության նախարարության հետ կապված։ Եթե եք սպասում այդ հանդիպմանը ի վերջո, նախարարը եթե արձակուրդը պետք է դուք էլ համբերությամբ զինվեք, քանի որ այլ տարբերակ չունեք, որտեղ դրանից այն կողմ արդեն Չէ, մենք չենք կարող համբերել, որտեղ նախարարը եթե արձակուրդի է, լինում են փող նախարարներ, տարբեր մարդիկ, որոնք այդ նախարարության բանալին նախարարի մոտը չի որ դուրը բացի աշխատեն կամ չաշխատեն, այդպես չի լինում պետությունը։ Նախարար գնացել արձակուրդի, բարի արձակուրդ, բարի վայելում, դա իր կորզն է, բայց միևնույնն է, ճուրը չի հոսում, դիմացը աշուն է, նաև երաշտի դարի է, եւ դեր ճուրերը չգնային խողովակաշարով այլ դեղեր, կարող էր գյուղացին շատ ավելի լավ օգուտ ստանալ այդ ճուրից։ Դա չի կարող համբերել, ով պիտի համբերի, ինչու պետք է համբերենք։ Մենք մեր աղմուկը բարձրացնում ենք եւ ով պետք է սպավի, ոչ թե մենք պետք է հանդիպենք, իրենք այդ բարձր հատյանները իրենք մեջ պետք է լուծեն, այդ հարցը մենք չենք լուծելու հարցը։ Մեր խնդիրը որպես քաղաքացի այդ հարցը բարձրացնելն է։ Արձագանքեց բնապահպանության նախարարությունը, մարզային բնապահպանական վարչության աշխատողները եկան, ուրեմն ցույց ենք տալիս, որ ահա խնդրեմ, գետը դարձել է առվակ։ Իրանք ասում են, որ մենք չունենք այն համապատասխան գործիքը, որ կարողանանք, այո, որ ջուրը չափենք։ Հալա ով ունի, ասում են նախարարությունը։ Ես նույնիսկ օֆիցիալ հայտարարեցի, որ ես պատրաստ եմ վճարելու, դուք բերեք չափեք ջուրը եւ պաշտոնապես հայտարարեք պաշտոնական գրություն, որ համապատասխանում է ստանդարտներին։ Իրանք ասում են, դե մենք էլ գիտենք, որ ստե ջուր չկա։ Եվ շատ տարօրինակ է, որ բնապահպանությունից զանգ է տալիս Հարաբեկյան, կարծեմ, չգիտեմ, չեմ էլ։ Չգիտեմ, ուրեմն այո, Հարաբեկյան էր ազգանը։ Զանգա տալիս, ասում է, գիտեք ինչ կա, այդ ջուրը մարդիկ օգտագործում են ոռոգման նպատակով։ Հարգարժան բարեկամ, եթե մեր մոտ, մեր գետը ցամաք է, մեզանից 3-4 կիլոմետր ներքև գյուղացին ո՞նց է ջրում իր հողը։ Եթե լրագրողները հարցեր ունեն, իսկ դուք ունեք գյուղատնտեսական հողատարածքներ, որտեղ այո, ունենք Կոտայքի մարզում 2.5 հեկտար տարած, Վայոցորում չէ, յուրական չուր տարածաշրջան նախատեսել ենք
այդ տարածաշրջանի բնորոշ գյուղատնտեսական աշխատանքներ։ Որոշ չափով, այսինքն, օրինակ, նույն Վայոց ծորում խաղողն է, չէ, որ հազարավոր տարիներ եղել են։ Օրինակ, հիմա ասենք նույնպես մանեմ գալիս, այն գյուղացիների մոտ, որտեղ գա թեր մնացած այդ խաղողի հին տեսականին, վերցնում ենք դրանից մի կտոր, դնում ենք արմատագալի, և հետո որպեսի այդ տարածները, որոնք չոր են, կարողանանք քիչ-քիչ նաև դրանք խաղողի, թեկուզ վայրի խաղողի այգիներով վերածել։ Մենք մեր խնդիրը չէ, մենք ինչ գործ ունենք։ Անշուշտ, որտեղ հեգի սեպագանադեր կարող է ասի, քո ինչ գործ ունես, ես ինչ եմ պատասխանում, ես ով եմ, որ իրենից ինչ դիմեմ և ինչու պետք է դիմեմ։ Չէ, չեմ գա, դա իմ լիազորությունները չի, ինքն էլ դե ասի, դու ինչ ես ոչխար բաղում, հետո ինչ ենք անում, վիճում ենք երանում, չէ, գա խնդիրը, ես խնդիրը բարձրացնում եմ, դիմել ենք, վարչապետին ենք դիմել, առայժմ ոչ։ Ինչքան ժամանակ է, որ վարչապետ։ Ամսի 11-ին ենք դիմել վարչապետին։ Նամակ ենք ուղարկել։ Կարող ենք նաև օրինակը հետո ավելի փոխանցել։ Չէ, բացարձակ խնդիրն ենք բարձրացրել։ Շատին համայնքում, բեցի գադարած ոտնցկությունների և նաև հեգերի հետևանքով կետը արվի վերածվելու խնդիրը։ Եթե լրագրողները հարցեր չունեն, ինչ ունեք ավելացնելու, պաստորեն խնդիրը արդեն պարզ է, երկրորդ անգամ բարձրաձայն մեկ այդ խնդիրների մասին հուսալով, որ կլինեն արձագանքներ և ինչ-որ ձևով լուծումներ, որտեղ միայն արձագանքը գրեթե քիչ է, պետք է, որ այդ հարցերին տրվեն նաև կոնկրետ լուծումներ։ Հայտարարում եմ, որ մենք շուտ հիաստափողներից չենք, շարունակելու ենք անգախ ամեն ինչից, թե մեր տնտեսության զարգացման աշխատանքները և թե պայքարը, որպեսի մի քիչ ավելի բարեկեցիկ կյանք լինի Հայաստանում, դա հաստատ շարունակելու ենք, անգախ ինչ գնով դա կլինի, չենք անցնվելու։ Պարոն Ստեփանյան, գյուղացիները վերջերս ունեն որտեգրած մի պայքարելու ձև, ճանապարհներ են փակում իրենց վրա ուշադրություն գրավելու և այլն, որպեսզի պատկան մարմիններին հասցնեն այդտեղը, դուք ասում եք, որ հրավիրում եք թեկուզ լրագրողներին, որ գան տեսնեն տեղում, հնարավոր է նաև գյուղացիները միանձնվեն և այդ ակցիաների միջոցով կարողանան ի վերջո։ Մենք չենք կարող, ասենք մեր խնդիրը չի, որ մեկի գյուղացիները այդ խնդիրը, մենք բարձրացնում ենք, խնդիրը գյուղացիները իրենք էլ կբարձրացնեն, դրանից հետո գյուղացիները, ես չգիտեմ, եթե անհրաժեշտություն գա ճանապարհը փակելու, որտեղ գյուղացին ճիշտ հասկացենք, քաղաքի ապրող մարդուն համար միգուցե ճանապարհը փակելը, ասենք, կարելի է հեշտ տվա, բայց գյուղացին ճանապարհը փակելով նաև իր գյուղի աշխատանքները ինքը լքում է, դա գրգնագի է ինքը վնասում։ Այդ տարբերակ չունեն։ Այդ տարբերակ չունի, ստիպված դիմաց այրայախ քայլի։ Այսինքն դուք էլ եք պատրաստ, պետք լինելու դեպքում ստիպված եք լինել այդ ծայրայախ քայլին, որպեսզի կարողանակ պատկան մարմիներին հասցնել։ Ծայրայախ քայլը, այո, որ հենց բեցի կատարած աշխատանքները օֆիցիալ հայտարարում ենք, որ մենք ընդհանրապես թույլ չենք տա որևիցե շինարարական աշխատանք մեր սեփական հողատարածքի վրա։ Ու դիմում ենք կառավարությանը, դիմում ենք պատկան մարմիներին, դադարեցրեք ես այլանդակաղաքականությունը, վերջտվեք և հասկացեք, որ վերջապես սա պետությունը, սա երկիրը, չի կարել ես տեսակ, ժողորդին էլ համբերության, բաժակը լծվել արդին։ Զանգել եմ մարդու իրավունքների պաշտպանություն, իրանք պատասխանել են, որ այո, առկա է հարցը, մենք համեցեք քննարկենք, հարցին փորձենք լուծում տալ։ Պաստորեն, այսօր մեր ասուլիսի նպատակը ևս մեկ անգամ ձեր իրավունքների, ոտնահարված իրավունքների մասին բարձրաձայնելն է, բնապահպանական խնդիրների մասին բարձրաձայնելը, որպեսզի լուծվեն և դուք կարողանաք ձեր գործունեությունը շարունակել։ Մեզ տեղեկացրեցիք նաև նամակների մասին, որոնք փոխանցել եք բնապահպանության և վարչապետին, կարծում եմ, որ արդեն լրագրողներին էլ հետաքրքիր կլինի այդ պատասխանները ստանալու դեպքում մեզ տեղյակ պահել, թե ինչպիսին է եղել պատասխանները, և ձեր հետագա գործունեության մասին, եթե ինչ-որ այլ տարբերակներ արդեն կլինեն, մի խոսքով մեզ տեղյակ պահել, որպեսզի կարողանանք և ձեզ աջակցել, և գուցե
այս ասուլիսի միջոցով եւս մեկ անգամ վերերներուն կարողանան լսել ձեր խնդիրները։ Ես շատ մեծ հույսով եմ, որ ժամանակի ընթացքում մենք ավելի հաջելի եւ ավելի քերեցիկ բաների մասին խոսենք, մեր նվաճումների մասին խոսենք, թե ինչպես կարողացան օրինակի համար բաները բազալտի մեջ այնպես անել, որ այսօր խոսում են ամբողջ աշխարհով դրա մասին, կամ նմանադիպ քերեցիկ բաների մասին։ Ես հույսով եմ կհասնի այդ օրը, երբեք չենք ուզում վհատել։ Շնորհակալություն եմ հայտնում այս հյուրընկալելու համար, եթե լրագրողները հարցեր չունեն, այսքանով այսօր ավարտենք մեր ասումը, շնորհակալություն։